Բարև ձեզ։ Մենք սովորել ենք, որ ուրեմն ծրագրավորման մեջ կարող ենք օգտագործենք մաթեմատիկական օպերատորներ, հա՞, գումարում, բաժանում, բաժանպատկում, հանում եւ այլն։ Մի հատ նոր օպերատոր եմ ուզում ձեզ ցույց տամ, որը կոչվում է modulo օպերատոր։ Իր դերը բաժանել երկու թիվ եւ վերադասնել մնացորդը։ Դա իր դերը։ Ինչպես է դա արվում։ Ուրեմն նայեք, եկեք alert անենք։ Ասենք թե 5-ը modulo 2։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, ուրեմն 2-ը բաժանում ենք 5-ի, 5-ով, հա՞։ Եվ ուրեմն վերադարձնում ենք մնացորդը։ Դե 2-ը, ուրեմն 5-ի մեջ 2 անգամ է ուրեմն տեղավորվում, չէ՞։ Այսինքն հետևաբար 4, 4-ի մեջ եւ մնում է 1։ Չէ՞։ Այսինքն մնացորդը բաժանման 1 է։ Եկեք տեսնենք ինչ կվերադարձնի։ Խնդրեմ, վերադարձեց մնացորդը, այսինքն 1։ Էլի եմ ասում, այս modulo-ն, այս տոկոս օպերատորը, հա, ինքը modulo օպերատոր է, որը նշանակում է բաժանի այս երկու թիվը եւ վերադարձու մնացորդը։ Այդքան բան, շատ բարձ։ Ինչպես կարող ենք նրան կիրառել։ Դե մենք կարող ենք իրան օգտագործենք, որպեսզի հասկանանք որևէ թիվ, ուրեմն կենտ է, թե զույգ։ Okay, այսինքն եթե մենք ուրեմն որևէ թիվ անենք modulo 2 եւ արդյունքը լինի 0, գիտենք որ զույգ է, հետո իսկ հակառակ դեպքում գիտենք որ ուրեմն կենտ է, չէ՞։ Եկեք ուրեմն մի հատ sense պատկերացեք, մի հատ sense զանգված, լիքը տարբեր խառը թվերով, հետեւյալ խնդիրն է։ Եկեք ստեղծենք մի հատ երկրորդ զանգված, որի մեջ կան միայն այն արժեքները այս զանգվածի, որոնք որ կենտ են։ Okay, ինչպես դա կարելի է անել։ Դե բարձր կարելի է ուրեմն հատ-հատ իֆերով ինչ-որ բան շարել, բայց եկեք ուրեմն ցիկլով անել, որ ավելի օպտիմալ լինի։ Ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն էլի մենք ստեղծում ենք ուրեմն մի երկրորդ զանգված, որը սկզբից դադարք է։ Ստեղծում ենք ուրեմն let i, որպես այդ ինդեքսնա, որով մենք ուրեմն քայլ առ քայլ անցնելու ենք առաջ x-ի մեջ, okay, ինքը սկսելու է 0-ով, այսինքն այստեղով, հետո քիչ-քիչ մի հատ առաջ ենք տանելու, միջև ուրեմն ինքը հասնի 33, դրանից հետո արդեն դուրս գանք ցիկլից։ Այսինքն, քանի դեռ y i-ը ավելի քիչ է, քան x-ի երկարությունը, իսկ հիշեք, երկարությունը ուրեմն այս վերջին ինդեքսն է +1, չէ՞։ Այսինքն ինքը սայլ կանի, եթե ստեղ ուրեմն կան 1 2 3 4 5 6 7 8 9 10 հատ ուրեմն արժեքներ, ապա ինքը կգնա 0-ից միջև 9։ Այ երբ որ հասնի 10-ին, 10-ը 10-ից քիչ չի, սա false կլինի եւ դուրս կգա։ Okay, ուրեմն ստեղ եկեք մի հատ i-ը բրթենք առաջ, i հավասար է i + 1, հա, որպեսզի ամեն ցիկլի հետո ինքը մի հատ առաջ գնա, հա, 0, հետո 1, հետո 2, հետո 3 եւ այլն։ Okay, հիմա ստեղ ուրեմն եկեք վերցնենք ուրեմն x-ի i-ը։ Հիմա մենք պետք է ստուգենք, սա կենտ է թե չէ, չէ՞։ Ուրեմն if, եթե x modulo 2 հավասար չէ 0-ին, ապա գիտենք որ կենտ է, չէ՞։ Okay, այս դեպքում ինչ պետք է անենք։ Դե պետք է իրեն ինչ-որ մի ձևով ուրեմն դնենք y-ի մեջ, չէ՞։ Դե եթե մենք sense անենք, կներեք, pop xi, եթե մենք sense անենք, ինչ կստացվի, ինչ կլինի, ինչ խնդիր մենք կարող ենք ունենանք այստեղ։ Սա կաշխատի, այսինքն y-ի մեջ կլինեն միայն կենտ արժեքներ, բայց բացի կենտ արժեքներից մեջը կմնան լիքը դադարք տեղեր, չէ՞։ Այսինքն ինչ կստացվի, երբ որ մենք 0-ը 0 լինի, կտեսնենք որ 5-ը 0 է, եւ 0 տեղում y-ի մենք կդնենք ուրեմն 5, որը շատ լավ է։ Հաջորդ անգամ բայց մենք կտեսնենք, որ ուրեմն 8-ը կենտ չէ, եւ մենք առաջ կգնանք։ Հետո մենք կտեսնենք 19-ը կենտ է, եւ ուրեմն 2-ում մենք կդնենք 19-ը։ Բա 1 ինդեքսը ինչ եղավ։ Y-ի 1 ինդեքսը տենց է դադարք կմնա։ Okay։ Հիմա մենք չենք ուզում դադարք տեղեր ունենա y-ը, մենք ուզում ենք ամբողջովին y-ը ունի լցված միայն կենտ համարներով։ Okay, դադարք տեղեր յանտ մեջները չենք ուզում ունենանք։ Դենց որ եկեք ստեղծենք մի հատ երկրորդ, ուրեմն փոփոխական i2, ասենք թե, որը էլի սկսում է 0-ով, որը մենք օգտագործենք որպես ինդեքս y-ի համար։ Եվ այդ ինդեքսը մենք կբրթենք առաջ միայն այն դեպքում, երբ որ y-ի մեջ ինչ-որ արժեք դնենք։
որպեսի մի հատ առաջ ենք բրթում, որպեսի հաջորդ արժեքը լինի այդ ինդեքսի մեջ, հետո էլի բրթում ենք առաջ։ Այսինքն ստեղ կանենք i2 հավասար է i2 + 1։ Okay. Հիմա եկեք ուրեմն ստուգենք սրա արդյունքը, alert y։ Տեսնենք ինչ կստացվի։ Run։ Ահա, խնդրեմ, ուրեմն ունենք 5, ճիշտ է, 8 չունենք, ճիշտ է, 19, 919, 348, 24-ը 2-ն էլ զույգ են, 58-ն էլ ազույգ, օքեյ, լավ է, 82-ը զույգ է, այդ չեղավ, լավ է, 11:33, շատ ճիշտ է, մեր կոդը աշխատում է։ Իսկ հարց, ինչպես կարելի անենց անել, որպեսզի միայն զույգերը, հա, զույգերը դուրս գան, այս ուրեմն, այսինքն կոպի անենք միայն զույգերը y-ի մեջ, դե ընդհանրապես պետք է սա փոխել, ուրեմն դարձնել, ահա, հավասար։ Այսինքն այն պայն, երբ որ մենք անենք ինչ որ արժեք մոդյուլո 2 եւ մնացորդը լինի 0, մենք գիտենք, որ նա զույգ է եւ միայն այդ դեպքում մենք ուրեմն կվերագրենք այդ զույգը, այդ արժեքը y-ի մեջ։ Եվ խնդրեմ, տեսնենք, կաշխատի թե չէ։ Այո, աշխատեց, ուրեմն 5-ը չվերագրվեց, 8-ը այո, 19-ը ոչ, 340, 24, տա-տա-տա։ Աշխատեց։ Շատ լավ։ Այդքան բան, հույսով եմ բարձր, եթե ինչ-որ հարցեր ունեք, ես կարաչակեմ նախ եւ առաջ մի հատ debugger-ով այս ամբողջ ցիկլով անցնեք, քայլ առ քայլ տեսնեք i-ը եւ i2-ի արժեքները ինչպես են առաջ գնում եւ y-ի ուրեմն զանգվածը ինչպես է, հա, աճում արժեքներով, debugger-ը ձեզ շատ հարցերում կպատասխանի, եթե բայց իհարկե դեռ հարցեր ունենաք, խնդրում եմ գրեք, մենք ձեզ կպատասխանենք։ Շնորհակալություն ձեր ժամանակի համար, դեռ կհանդիպենք։